Հաջորդ մարտական առաջադրանքը Լաչինի հարավային հատվածի պաշտպանությունն էր։ Այս գոտին հատկապես կարևոր նշանակություն ուներ։ Եվ դա հրաշալի գիտեին նրբեցիները, որ ամեն գնով պիտի պահեն, հետևում Լաչինի ճանապարհն էր։ Շտաբը մալխալաֆում էր տեղակայվել։ Դիրքավորվել էին բարձունքում։ Հակառակորդի դիրքերը ավելի վերևում էին, Ուխտասարի վրա։ Հրադիտակով հնարավոր էր հետևել նրանց յուրաքանչյուր շարժին։ Հրետակոծությունը ամենօրյա վարժանք լիներ ասես։ Ստեպ-ստեպ ազերիները իջնելու համար ջանքեր էին գործադրում։ Մարտական կյանքը իմաստնացրել, կյանքի հանդեպ ավելի խոհեմ էր դարձրել Վաշտի տղաներին։ Թեկուս մտոքել երազեին տունը, բայց և հստատակամ էին, պիտի ապրեին ու հաղթանակի տեսքով վերցնեին պատերազմի իրենց բաժինը։ Այդպիսի առաքելությամբ էին սկիզբը դրել։ Առավոտ պետք է ցանենք, որ սնարետներն ընդեղ լինեն, որտեղ հարցակումը անխուսափ գիտենք, որ պետք է հարցակվեն անպայման։ Համարի մի 28-ը թե 25-ը սնարետ բարձեցինք։ Իմ ձեռով ես հիշում եմ, ընդ է բայգալով կաներ կա, որ ամրացնում ես ծայրի, որ հետա պայթեցնում էլի։ Սա ամրացրեցի, արդեն ուտը շատ էինք հոգնել։ Ասի տղեք, ես պարկեմ սնարետների վրա, դուք նստեք կաբինք են, երեք հոգով, ես հանգիստ կգնեմ, կգնանք էլի, հասնենք տեղ շուտ։ Դա սպարկած էի, այն ճանապարհ, որում հետ ենք եկել, դե նույն ավտոն գնաց եկել է քան անգամ մտեղով։ Անցնում է ճանապարհով, զգացի, որ նա բոց, պայթուն, պայթունից կանտուժա երևի ստացել է, հա, տեսողությունը շատ վատ էր։ Ձայների զարթեցի, տեսա, որ մեր տղեկը, Աշոտը, գոռում է, բդո, թուրքերն եկան, զարթնի, բան։ Ես նայում եմ մեքենան վրես, Ուրալ մեքենա, ես մեքենայի տակ եմ, քաշին անի, տեսանք ոչ մի զենք չկա, ավտոմատները թռած են, չկա, մեր մոտից կորած, մի հատ գրանտ էր, իմ դոշին էր մնացել, դե միշտ ամրացնում այստեղ, երկու հատ, սխմել էր, ջարդել էր ես դոշերը, այդ գրանտը, դե ես արդեն երկու ոտերս չէր աշխատում, հիշում եմ, որ չէի կարում, ուզեցա կանգնել ինգա, չկարա ցանգնել, ասի, տղե, կենտրոնանանք, ասի, թուրքերը գալիս են, նա ձեները լսվում են, շրջապատում են, ինչ անենք, ասի իրեք դել արեք կողքս, դե մի հատում ծավաց իր այդ մեծացած, ասի գրանտը քաշենք, իրեք սեք պայթենք, ասի հոգերը չենք ընգր, ինչ պրի անենք։ Այդեն ծնձի քաշելով, սողալով մի կերպ կենտրոնացա, հիշեցի, այսինքն գետի ձայնը, կրակոցների ուղությունը երևում էր տրասի պատրոններով, ուղությունը որոշեցի, որ մեր դիրքերը տեղ կլեն, դե մի 100 մետր ձորն էին գլորվել էր մեքենայով։ Այդ սողալով, համարի մի 4 ժամ, սողալով դե չէի կարում, ես կեսը չէր աշխատում, առնակ համը արուն ճղված պատրվածներ գլխից փող։ Զգում եմ արունս կորցնում եմ, ուշաթափում եմ, տղեկ ասի, ինչ է լինի կպայթացնեք։ Չթողեք, որ գերին գնեմ ես ամեն դեպքում, գրանտը իմ մոտ էր, տվեցի իրենց։ Դա սողալով լուսադեմին հասանք, հուսով նկատեցի մեր տանկը, բան ուշաթափել եմ, չեմ հիշում, հետո տեղափոխել են Գորիս Հիվանդանոց, բան արդեն ես չեմ հիշում մնացածը։ Այնուհետև կարճ ժամանակահատվածում եղան Արծվաշենում, որտեղ պահում էին հայկական այս բնակավայրը տանող ճանապարհը, որն անցնում էր ադրբեջանական գյուղի միջով։ Հաջորդը Լաչինի հյուսիսային հատվածն էր։ Սեպտեմբերի վերջերին ազերիները մեծածավալ հարձակում ձեռնարկեցին, որպեսզի գրավեին այդ տարածքները։ Եվ մենք մնացինք, այսպես ասած, երեք կրակի կենտրոնում։ Մենք շատ քիչ էինք, կարելի ասեմ, մի 100 հոգի էլ չկանք։ Երբ որ նրանք հարձակման անցան, նրանք չէին սպասում այդպեսի մեծ դիմադրության։ Մենք իրենց հետ շփորտեցինք եւ նույնիսկ իրենց հետո իմացել ենք, որ ասում են, որ Լաչինում դուք մեզ խապում, ասում եք, թե մի 100 հոգի մարդ կա, բայց այնտեղ 2000-ից ավելի զինվոր կա եւ մինչեւ ատամները զինված են։ Պաստորեն մենք չենք ունեցել, մենք այդքան մի հատ հակահրդիրային գնդացիր ունենք, մի հատ դեշեկա ունենք, երկու հատ տանկեր ու BMP, այդքան բան ունենք մենք այդտեղ եւ ավտոմատներ, մեր հրասենները։ Հիմնականում հրետանին էր գործում, երկկողմանի թնդանոթային կռիվեր։ Աշխատում էին նաեւ դիպուկահաժները։ Հաճախ էին դիվերսիոն գործողություններ ձեռնարկում։ Կազմակերպված էր աշխատում մեր հետախուզությունը, հատկապես որ Վաշտը մասնագիտացված էր այս ուղությամբ։ Գյուլմյան ոսկանը ինձ նշանակեց որպես ճամփարի պետ, ինքն էր պետքա բանը դիրքերը նայեր, իսկ Ղարամյան Բարսեղը իջել էր արդեն Կուբատլվի կողմը, Արաբոյի տղաներին էր տարել դեպի Մալխալավ գյուղը։ Իսկ մենք մնացել ենք տիկիկ 1, տիկիկ 2-ը պաշտպանությունը։ Ադրբեջանական ուժը սկսեց ռմբակոծել,
նրի դիրքերը եւ մեր ճամփարը։ Հետո զգացի, որ անտարի մեջ ձեն էր գալիս։ Զանգեցի ճամփար, ասի արդեն Ղարամյան բարձյաններ ընդեղ։ Ասի ոնց որ շները բարձացել են էլի անտարը, այդ մինաները նորից պայթում են, ականները։ Բանը ձայնային եւ լուսային մինաներով մենք պատել էինք լրի ճամփարի 4 բոլոր։ Ասում եմ, դուք պիտի կացեք, տեսնենք ինչ է լինում։ 10 րոպեից ուժեղ հարձակում եղավ ճամփարի վրա։ Ջախջախիչ հարվածով մենք իրանց հետ շպրտինք եւ շրջապատումից դուրս եկանք, նանջեցիկ դեպի Զրթի գյուղ կա, Լաչինի Հյուսային կողմ։ Նանջեցիկ Զրթի, դիրքավորեցիկ Զրթիում, մեզ օգնության հասավ Աբովյանի երկրապահը։ Ու այս մարտը հատուկ գնդի կազմում նրանց վերջին գործողությունն էր։ Ներդեցիները մնացին այստեղ մինչև 1992 թվականի նոյեմբերի կեսը։ Վաշտը կազմալուծվեց, իսկ այնուհետ մարտիկները, արդեն իբրև սպա, պատերազմ անցան այլ զորամիավորումների կազմում։ Մեկ-մեկ նստած տեղս երազում կամ զարթում եմ, միշտ աչքիս դեմով անցնում է այդ մնացած տեղերը, Շահումյանից բռնած բոլոր տեղերը, որ դեղել եմ տղեկին։ Գիշերները զարթում, նստում, մեկ-մեկ ցանկություն առաջանում, ասում եմ, ոչ թե ցանկություն առաջանում, որ նորից գրել սկսի գնամ, ես խաղաղություն եմ ուզում, բնականա թող մեր ժողովուրդը մեր իր խաղը ապրի, բայց մեծ ցանկություն կա նորից գնալ նույն տեղերով անցնել, բայց առանց զենքի։ Շատ զինվորներ զոհվեցին, իրականում խիզախորեն զոհվեցին նրանք, որտեղ որ եղել են մեր զինվորները, նրանք մեծ խիզախություն են ցուցաբերել, եւ նրանցից մեծ մասը, որոնք որ զոհվել են, իրականում զոհվել են արիական, արիաբար են զոհվել նրանք։ Նահանջող զինվոր չենք ունեցել, որ ասենք զինվորը նահանջել է կամ թողել է մարտի դաշտը, նման բան չի եղել։